Երևանի ավականու Անդրանիկ Նիստն է, օրակարգում քաղաքապետի ընտրությունն է։ Նիստը վարում է ավականու ամենատարեց անդամը։ Երևան քաղաքի նորոգի ավականու առաջին նիստը մասնակցելու համար գրանցվել են եւ նիստի ներկա են ավականու 37 անդամ։ Նիստը իրավազոր է։ Երևանի քաղաքի նորոգի ավականու առաջին նիստը հայտարարում եմ բացված։ Սեպտեմբերի 17-ին կայացած ընտրությունների արդյունքներով ավականիում ներկայացված է 5 քաղաքական ուժ. Քաղաքացիական պայմանագիր, հանրապետություն, ազգային առաջընթաց, հանրային ձայն կուսակցությունները եւ Մայր Հայաստան Դաշինքը։ Ավականու Անդրանիկ Նիստին չեն մասնակցում ազգային առաջընթաց կուսակցությունն ու Մայր Հայաստան Դաշինքը։ Ալեքսանդր Բադալյանը ներկայացնում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից հաստատված ավականու խմբակցությունների կազմերը։ 2023 թվականի սեպտեմբերի 28 համար թիվ արձանագրության համաձայն Երևան քաղաքի ավականու անդամներն ընտրվել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակից Տիգրան Ավինյան, Արմեն Փամբուխչյան Ավականու նորընտիր կազմը գրավոր եղանակով քաղաքապետի թեկնածու առաջադրում է Տիգրան Ավինյանին։ Ավականու հարգելի անդամներ, խնդրում ենք 5 րոպե ընթացքում գրավոր առաջարկել քաղաքապետի թեկնածու խմբակցության անդամների առնվազն կեսից ավելին ստորագրություններով։ Արձանագրություն հիմք ընդունելով Երևանի քաղաքի ավականու 2009 թվականի հունիսի 18-ին համար 1N որոշման հաստատած հավելվածի 9-րդ կետը Երևանի քաղաքապետի թեկնածու առաջադրվել եւ գրանցվել է Տիգրան Արմենի Ավինյանը։ Ավինյանը իր ելույթը սկսում է սեպտեմբերի 17-ին կայացած ընտրությունների շուրջ իր մտորումներով։ Բայց ընտրությունները տվեցին նաև մի շարք սկզբունքային հարցերի պատասխաններ եւ արձանագրեցին կարևոր իրողություններ։ Ընտրությունների պաշտոնական արդյունքները ճշգրիտ են արտահայտում ընտրական տեղամասեր գնացած քաղաքացիների քվեարկության պատկերը։ Այն աստիճանի, որ մանդատների բաշխման քարտեզը սկզբունքային այլ տեսք կունենար, եթե ընդամենը 53 քվեներ մի փոքր այլ կերպ բաշխվեին։ Խոսուն է այն փաստը, որ որևէ քաղաքական ուժ չի բողոքարկել ընտրության արդյունքները։ Ընտրության արդյունքների չկեղծված լինելը Տիգրան Ավինյանի խոսքերով Թավշյա հեղափոխության արժեքներին հավատարիմ մնալու ապացույցն է։ Պետք է արձանագրել, որ 2018 թվականի հեղափոխության արժեքների պաշտպանության դիրքերից հանդես եկող ուժերը ընտրությունների արդյունքներով ստացել են ձայների գերակշիռ մեծամասնությունը։ Եվ անկախ այն բանից, թե այդ ուժերը նախընտրական շրջանում ինչ կարծիք են հայտնել միմյանց նկատմամբ, Ընտրողների առաջ նրանք հանդես են եկել որպես հեղափոխության արժեքների կրող ու պաշտպան։ Եվ հետևաբար քաղաքացիների գերակշիռ մեծամասնությունն իր ձայնը տվել է հեղափոխությանը եւ հեղափոխության մեծագույն ձեռքբերում հանդիսացող ժողովրդավարությանը։ Իշխող քաղաքական թիմը չի խուսափել արտահերտ ընտրություններից եւ ընդունել է այն արդյունքները, որոնք ձևավորվել են քաղաքացիների ազատ կամ արտահայտման արդյունքում, ասում է Տիգրան Ավինյանը, միայն թե նոր ընտրությունները ոչնչով չէին նպաստի երկրում կատարվող իրադարձություններին։ Լեռնային Ղարաբաղից տեղահանված հարյուրավոր մարդկանց օգնությունն է այժմ առաջնային կարևորության հարցը, իսկ նոր ընտրություններն ավելի կթեժացնեին առանց այն էլ շիկացած մթնոլորտը։ Այժմ կարծում եմ ոչ թե քարերը նետելու, այլ հավաքելու ժամանակն է։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի երևանցիներ, նորընտիր ավականու հարգելի անդամներ։ Շնորհակալություն եմ հայտնում ընտրական տեղամասեր այցելած բոլոր ընտրողներին, անկախ նրանց կատարած ընտրությունից։ Ձեր քվեի պաշտպանությունը եղել է, կա եւ կմնա մեր հիմնական պարտականությունը։ Երևանին եւ երևանցիներին ծառայելը մեր նպատակն է, որակյալ ծառայություններ մատուցելը մեր ամենօրյա խնդիրը, հետեւաբար բոլորիդ աջակցությունն եմ հայցում Երևանն երևանցիների համար հարմարավետ ու հասանելի դարձնելու գործում։ Շնորհակալ եմ։
Ելույթից հետո նորընտիր ավականու անդամները կողմ կամ դեմ քվեարկեցին քաղաքացիական պայմանագիր կուսակցության ավականու ցուցակը գլխավորած Թեկնածուի օկտին։ Օրենքի պահանջով 1 ժամ ընդմիջումից հետո Տիգրան Ավինյանը 32 կողմ 5 դեմ ձայների հարաբերակցությամբ դարձավ Երևանի քաղաքապետ։ Ավականու Անդրանիկ Նիստի օրակարգի երկրորդ հարցը հանձնաժողովների նախագահների եւ տեղակալների ընտրությունն է։ Ավականու արգելի անդամներ, հանձնաժողովների նախագահների եւ նրանց տեղակալների պաշտոններում տեղնացնուրի առաջադրման իրավունքը բախշվել է հիմք ընդունելով Երևանի քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 30-րդ հոդվացի պահանջներին։ Քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը առաջին պաշտոնի համար ընտրում է իրավական հարցերի միջտական հանձնաժողովը եւ հանձնաժողովի նախագահի պաշտոնում առաջադրում է պարոն Մարատ Թոխյանի թեկնածությունը։ 35 կողմ դեմ 0 ձեռնպահ մի հոգի։ Ներկայացված առաջարկությունը ընդունված է։ Քաղաքաշինության եւ հողօգտագործման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվեց Ալեքսանդր Բադալյանը։ Մշակույթի, կրթության եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ ընտրվեց Հայկ Միրզոյանը։ Ֆինանսավարկային եւ տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու առաջադրելու իրավունքը հանրապետություն կուսակցությաններ առաջադրվեց եւ ընտրվեց Հայկ Սահակյանը։ Հայկ Սահակյանի թեկնածուն դրվում է քվեարկության, խնդրում եմ գրանցվել կողմ 31 դեմ 3 0 0 Հայկ Սահակյանի թեկնածությունը ընդունված է։ Երևանի ավականու քաղաքաշինության եւ հողօգտագործման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալի թեկնածու առաջադրելու իրավունքը հանրային ձայն կուսակցությանն է։ Առաջին հանձնաժողովի ընտրության եւ դրա նախագահի տեղակալի պաշտոնում առաջադրման կատարելու իրավունքը տրվում է հանրային ձայն խմբակցությանը։ Առաջարկության համար ձայնը տրվում է հանրային ձայն խմբակցության ղեկավար Վահան Ավակյանին։ Առաջադրում ենք Վահան Ավակյանին։ 10 րոպե ընդմիջումից հետո Վահան Ավակյանը 37 կողմ 0 դեմ ձայների հարաբերակցությամբ ընտրվեց առաջադրված պաշտոնում։ Արման Բաբաջանյանն ընտրվեց իրավական հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահի պաշտոնում։ 37 կողմ դեմ 0-0 առաջարկությունը ընդունված է։ Իսկ վերջում քաղաքացիական պայմանագիր եւ հանրապետություն խմբակցությունները որոշել են ընկել հուշագիր հաշվի առնելով Երևան քաղաքում սեպտեմբերի 17-ին տեղի ունեցած ընտրությունների արդյունքները։ Արևիկ Սարդարյան, Արմալուր։